Անցնելի դասընթացում մենք ձերի ծանոթացանք, թե ինչպես կարելի է ստեղծել նոր փաստաթուղթ, այսինքն new document Illustrator։ Դրա համար հիշացնեմ, որ մենք կարող ենք օգտագործել կամ Ctrl N shortcut-ը, միանգամից ստեղծելով փաստաթուղթը, ինչպես նաև մենք կարող ենք օգտագործել Alt Ctrl shortcut-ը, որը մեզ թույլ է տալիս ստեղծել նոր փաստաթուղթ, եւ միջև ստեղծելը բաց թողնել new document վահանակը։ File new Ctrl N shortcut-ով մենք բացում ենք new document վահանակը, այստեղ մենք կարող ենք անվանել մեր փաստաթուղթը, ընդհանրենք interface, ընտրենք artboard-երի քանակը, նրա չափը կոնկրետ մենք ընտրել ենք A4, եւ նրա օրինտացիան, այսինքն portrait թե landscape, կոնկրետ հիմա ընտրված է portrait-ը։ Դրանից հետո մենք ստեղծում ենք մեր փաստաթուղթը, եւ այժմ եկեք ծանոթանանք Adobe Illustrator-ի interface-ի հետ, կամ կարելի ասել workspace-ի հետ, որը ներկայացնում է այն աշխատանքային միջավայրը, որում ուրեմն մենք ձեր հետ աշխատելու ենք։ Այժմ բոլոր Adobe ծրագրերը հնարավորություն են տալիս կարգավորել նաև interface-ի գույնը, այսինքն այդ ծրագիրը, որ մենք հիմա տեսնում ենք, որի մենք շփվելու ենք, եւ այն կարելի է կարգավորել մտնելով preference, ընտրել user interface, եւ այստեղ կան interface-ի կարգավորումները։ Սա preference վահանակն է Adobe Illustrator-ում։ Ստեղ դուք կարող եք ընտրել մուկ, կարող եք միջին մկությամբ ընտրել interface, կարող եք ընտրել ավելի բաց եւ սպիտակ գույներ։ Սա գույնն է ձեր canvas-ի, այսինքն որը շրջապատում է artboard-ին, նա կարող լինել սպիտակ կամ կարող լինել անգույնին, որը որ դուք ընտրում եք interface, այսինքն համապատասխանի այդ գույներին։ Մնացածը այստեղ վերաբերվում են interface-ի տարբեր կարգավորումներն, որը դուք կարող եք ընտրել ըստ ձեր ցանկության։ Կոնկրետ մենք հիմա աշխատում ենք մուկ interface-ով, ամենամուկ, որը շատ հարմար է աչքերի համար։ Ստեղծելով նոր document, մենք ընկնում ենք նորից ասացի Illustrator-ի աշխատանքային միջավայրը, որը կազմված է tool-երից սաղ կողմում, կազմված է վահանակներից, պանելներից, կոնկրետ ամեն մի հատկության համար աջ կողմից, վերևում դուք տեսնում եք menu, file edit object, որը վերաբերվում է կոնկրետ հատկության, այդ menu-ները բացվում են, որտեղ նաև դուք կարող եք տեսնել այն բոլոր հատկությունները, որոնք վերաբերում են կոնկրետ ընտրված օբյեկտին կամ Illustrator-ում, ասենք եթե դուք աշխատում եք տառերի հետ, ապա type menu-ի տակ դուք կարող եք տեսնել այն բոլոր հրամանները, որոնք վերաբերում են type-ին, ընդ որում այն հրամանները, որոնք ունեն ավելի բաց գույն, դրանք այն հրամաններն են, որոնք տվյալ պահին ակտիվ չեն, իսկ մուկ գույնի հրամանները ցույց են տալիս, որ դուք կարող եք նրանց աշխատացնել, ինչպես նաև ամեն մի հրաման կողքից ունի փոքր սլակ, որը բացում է նրա ևս մի փոքր մենյուներ, որոնք վերաբերում են արդեն կոնկրետ, օրինակ ասենք change case-ի նրա ենթա հնարավորություններն են կամ ենթա կարգավորումները, որ դուք կարող եք օգտագործել։ Վերևում դուք տեսնում եք control panel-ը, որը
փոփոխվում է, երբ որ դուք ընտրում եք համապատասխան գործիք թույլ սպանելից եւ աշխատում եք նրա հետ, այստեղ երևում են այն հատկությունները, որոնք կոնկրետ վերաբերում են այդ գործիքին։